Բարև ձեզ, հարգելի ունկնդիրներ, այսօրվա մեր թեման է կյանքի ծագման տեսությունները։ Բոլորիս մոտ կյանքում գոնե մեկ անգամ հարց է առաջացել, թե ինչպես է ծագել կյանքը երկիր մոլորակի վրա։ Կյանքի ծագման վերաբերյալ կան բազմաթիվ տեսություններ եւ վարկածներ, սակայն հարգելիներս, դուք ինքներդ կարող եք ստեղծել ձերը եւ իհարկե տեղեկացված լինելով կյանքի ծագման տեսությունների պատմությանը, ինչպես նաեւ գիտության մեջ առկա վարկածները, հերքող եւ ապացուցող փաստերն ու երևույթները։ Եվ այսպես ներկայացնեմ կյանքի ծագման վերաբերյալ տարբեր ուղություններ եւ դրանց հերքող երևույթներ։ Մինչև 1861 թվականը մեծ տարածում ուներ ինքնածնության գաղափարը, Անաքսնագորասը կարծում էր, որ կյանքը առաջացել է օդից, Դեմոկրիտը տիղմից, Ֆալեսը ջրից, և Հելմոնտը կարծում էր, որ կեղտոտ սպիտակեղենից հնարավոր են մկներ առաջանալ։ Ինչպես նկատեցինք, այս տեսությունը ընդունում էր կյանքի ծագման աբիոգեն ճանապարհը, այսինքն կյանքը ծագել է անորգանական աշխարից, այնուհետև Ռեդին և Պաստյորը հերքեցին իրենց փորձերով այս տեսությունը, նկատելով, որ անորգանական աշխարից կյանքի ծագում հնարավոր չէ, և այս վարկածը չէր էլ բացատրում անորգանական աշխարի ծագումը, միայն խոսում էր օրգանական աշխարի ծագման գաղափարի մասին։ Արդեն 1880 թվականին մեծ տարածում ստացավ կյանքի հավերժության տեսությունը, էնտերնիզմը, որը տվեց Պրոյերը, և նաև ուրեմն այս տեսության հիմքում ընկած էր այն գաղափարը, որ կյանքը հավերժ է, ոչ ոք չի ստեղծել, ինչպես նաև կյանքը ուրեմն անփոփոխ է և էվոլյուցիա գոյություն չունի։ Հաջորդ տեսությունը պանսպերմիան էր, առաջարկվել է 1895 թվականին Արենյուսի կողմից։ Նա գտնում էր, որ կյանքը ոչ թե առաջացել է անորգանական նյութերից, այլ բերվել է այլ մոլորակներից։ Այս տեսության պատասխանները որոնվում և գտնվում էին ֆիզիկայի օրենքներով, և տեսության կողմնակիցներից էին Ռիխտերը, Թոմսոնը, Վերնացկին։ Սակայն այս տեսության հակառակորդները բերում էին բազմաթիվ հակափաստարկներ այն մասին, որ ժամանակակից օրգանիզմները կոչնչանային ուտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունից և շիկանալուց, և չէին կարող հասնել երկրի մակերևույթ։ Եվ լաբորատոր հետազոտությունները արդեն հետագայում պարզեցին, որ շատ բակտերիաների սպորներ -243-ից 140 աստիճան Ցելսիուս և 1000 տարվա ընթացքում չեն կորցնում իրենց կենսունակությունը, և սա հնարավոր էր, որ տեղի ունենար։ Իհարկե գոյություն ունի այս տեսության ժամանակակից պատկերացումները, ըստ որի երկրի վրա կյանքը առաջացել է պատահաբար կամ միտումնավոր այլ մոլորակայինների միջոցով։ Օրինակ 2019 թվականին խոսում էին այն մասին, որ Եգիպտոսում հնագետները անսովոր գենետիկ կոդով մումիաներ են հայտնաբերել, որոնց ֆենոտիպը նման չէր մեր թվարկությունից առաջ 323 թվականին մարդու արտաքին տեսքին։ Որոշ գիտնականների կողմից սա նույնպես հերքվեց, ասելով, որ գողեր են մտել և դիտմամբ փոխել մումիաներից որոշների դիերը։ Ինչպես նաև ուզում եմ նշել, որ 1996 թվականին Չելյաբինսկու շրջանում հայտնաբերվել էր մարդանման օրգանիզմ, որն ուներ կանգի 4 ոսկոր, սրացած գլուխ և մեծ աչքեր։ Այդ ժամանակահատվածում ամբողջ աշխարհն էր խոսում այս հեքիաթային էակի մասին, և հայտնի էր սա որպես Կիշտիմյան կաճաճ անունով։ Այս կնոջ խոսքերով, ով գտել էր, իբր գտել էր և պահել իր տանը այս մարդանման էակին, սա այլմոլորակային էր։ Սակայն հետագայում բժիշկների ուսումնասիրությունները պարզեցին, որ իրականում սա 20-25 շաբաթական սաղմ է, բավականին մեծ պաթոլոգիաներով, և ըստ այս հետազոտությունների արդյունքների տարածաշրջանում նատրումի նիտրատների մեծ քանակը կարող էին բերել սաղմնային շրջանի վաղ փուլերում ԴՆԹ-ի հատվածների վնասման, և արդյունքում օրգանիզմը կարող էր ունենալ գանգի, ինչպես նաև կմախքի անոմալիաներ։ Նշեմ նաև, որ հետագայում պարզվեց, որ այս կինը, որը տեսել էր և պահել էր տանը այս հեքիաթային էակին, հայտնվեց հոգեբուժարանում հոգեկան լուրջ խնդիրների պատճառով։ Խոսենք նաև շատ բավականին մեծ ուրեմն հետաքրքրություն ներկայացնող Մարս կարմիր մոլորակի մասին, և ասեմ, որ ՆԱՍԱ-ի հետազոտությունները ցույց են տվել, որ Մարս մոլորակի վրա ջրի հոսքի հետքեր են հայտնաբերվել կամ բծեր։
Այստեղ ուրեմն կան այնպիսի տարրեր, օրինակ մագնեզիումի, նատրիումի, կալիումի, որոնք անհրաժեշտ են երկիր մոլորակի վրա բույսերի աճի համար։ Սակայն հողի պարունակության մեջ կա աղի պերքլորատ, որը թունավոր է դարձնում այն և խոչընդոտում այստեղ կյանքի առաջացումը։ Այստեղ մթնոլորտային ճնշումը ցածր է համեմատած երկիր մոլորակի և դա նույնպես խոչընդոտ է հանդիսանում կյանքի ծագման, ինչպես նաև հայտնաբերվել են մեթան, որը ինչպես գիտեք, ոչ միայն անորգանական ռեակցիաների արդյունքում կարող է առաջանալ, այլ նաև օրգանական ռեակցիաների արդյունքում։ Շատ բավականին վարկածներ կան Մարս մոլորակի հետ կապված, շատերը կարծում են, որ այստեղ կյանք է եղել ժամանակին և ապա հետագայում ուրեմն ոչնչացել է և Մարսը դատարկվել։ Իհարկե, հետևությունները թողնում եմ ձեզ, ուղղակի ներկայացնում ենք տվյալ պահին այն փաստերը, որոնք գոյություն ունեն։ Հաջորդ ուղղությունը կրոնական կամ կրեացիոնիզմի ուղղությունն է։ Պետք է նշեմ, որ կրոնը ոչ միայն հիմնված է գերբնական ուժերի նկատմամբ հավատի վրա, այլ նաև սահմանում է որոշակի վերաբերմունք և վարվելակերպ դրա նկատմամբ։ Ըստ Աճաղյանի արմատային բաղարանի նրա կրոնբաղը առաջացել է կիր կրել բաղից և օն մասնիկը նշանակում է կարգ, կանոն, վարք, օրենք։ Ըստ Ալիշանի բացատրության կրոնը թարգմանաբար նշանակում է կիրք։ Պետք է նշեմ, որ երկու կարծիք կա գերիշխող կրոնի վերաբերյալ։ Շատերը կարծում են, որ կրոնը բխել է համաշխարհային ոգուց, անհատի ներքին ապրումներից և պահանջմունքներից և ի վերջո հանգեցվել անհատի կամ կոլեկտիվ մտածողությանը։ Այս մասին խոսում էին հիմնականում իդեալիզմի այսպես կողմնակիցները, որոնցից էին Պլատոնը և Հեգելը։ Եվ հաջորդ կողմը կարծում էր, որ ոչ թե կրոնն է մարդուն ստեղծել, այլ մարդն է ստեղծել կրոնը։ Նույնիսկ հայտնի հայերից Միքայել Նալբանդյանը պնդում էր այն փաստը, որ տգիտության և սարսափի արդյունք է կրոնը։ Իսկ հիմա մի փոքր ներկայացնեմ որոշ հավատալիքներ և կրոններ, որոնք գոյություն են ունեցել դեռ նախնադարյան ժամանակահատվածում։ Մոգություն, որը թարգմանաբար նաև նշանակում էր անգործություն, ոգեպաշտություն կամ անիմիզմ, տոտեմիզմ և ֆետիշիզմ։ Ֆետիշիզմ իրենից ներկայացնում էր անշունչ աղարկաների հանդեպ, օրինակ թալիսմանի հանդեպ, այսպես կուրք և պաշտություն։ Ասեմ, որ ֆետիշիզմի որոշ տարեր նաև պահպանվել են դեռ որոշ կրոններում, օրինակ Սև քարի պաշտանունքը Մեքայում։ Շատ տարածված կրոններից էին արևապաշտությունը, զրադաշտությունը, որը ընդունում էր դրախտը, դժողքը, ինչպես նաև բուդդայականությունը։ Բուդդայականության մեջ բացակայում էր հոգու անմահությունը, դժողքը և դրախտը։ Ճշմարիտ ուղի անցնելուց հետո ըստ այս կրոնի մարդիկ ձեռք էին բերում անխեղով հոգեվիճակ, որին կարելի էր նաև հասնել մեդիտացիայի օգնությամբ։ Հաջորդը ուրեմն ներկայացնեմ Աբրահամյան կրոնները, որոնք բավականին մեծ տարածում ունեն։ Աբրահամյան կրոնների մեջ մտնում է ուրեմն Իսլամը, հուդայականությունը, ինչպես նաև քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը մեղքից, մահից և անեծքից մարդուն ազատելու նպատակով Աստծու որդու Հիսուս Քրիստոսի մասին վարդապետության ընդունումն է։ Սրբազան գիրքը, ինչպես գիտենք, Աստվածաշունչն է։ Հետագայում քրիստոնեական եկեղեցին ճյուղավորվել է և առաջացել ուղություններ, կաթոլիկություն, ուղղափառություն, ինչպես նաև երրորդ ուղությունը ռեֆորմացիայից հետո, որը կոչվեց բողոքականություն։ Մյուս Աբրահամյան կրոնների շարքին է պատկանում Իսլամը, մահմեդականությունը, աշխարհի երկրորդ ամենամեծ ուրեմն կրոնը, կամ ինչպես անվանում ենք մուսուլմանությունը, նրանց ուրեմն սրբազան գիրքն է համարվում Ղուրանը։ Եվ այս կրոնում հավատում են դատաստանին, դժողքին և դրախտին։ Հաջորդ ուղությունը հուդայականությունն է Աբրահամյան կրոններից, հուդայականները էթնիկ խումբ են, ովքեր կամ ծնվել են հրեաներ, կամ ընդունել են հուդայականությունը, սուրբ գրքերն են Թանախը և Թալմուդը։ Խոսենք հիմա գիտական վերլուծությունների մասին, խոսենք կենսաքիմիական, բոլորիս հայտնի կենսաքիմիական տեսության մասին։
Ըստ կենսաքիմիական գիտական տեսության բաժանում է 3 փուլ կյանքի ծագման։ Առաջին փուլը քիմիական փուլն է, որտեղ առաջացել են օրգանական մոլեկուլները։ Մյուս փուլը նախակենսաբանական էվոլյուցիայի փուլ կամ կենսապոլիմերների առաջացում եւ երրորդ փուլը կենսաբանական էվոլյուցիայի փուլ կամ պրոբիոնտների առաջացում։ Նշեմ նաև, որ այս ուրեմն կենսաքիմիական տեսության մեջ մեծ դերակատարում են ունեցել Բուտլեգովի փորձերը, որը 1861 թվականին հիմնային միջավայրում կարողացավ տարբեր շաքարներ առաջացնել։ Իհարկե փորձը ընթանում էր մագնեզիումի իոնների մասնակցությամբ, սենյակային ջերմաստիճանում եւ ջրային միջավայրում։ Ինչպես տեսնում եք, ֆորմալդեհիդից կարողացավ առաջացնել գլիկոալդեհիդ, ինչպես նաև գլիկոալդեհիդը հետագայում սկիզբ տվեց պենտոզի կամ հեքսոզի։ Պենտոզներից էին հայտնի, գիտեք, ռիբոզը եւ դեզոքսիռիբոզը, իսկ հեքսոզներից գլյուկոզը, ֆրուկտոզը եւ գալակտոզը։ Հաջորդը Միլերի փորձերն էր, ըստ որի ուրեմն Միլերի փորձերով ամինաթթուների եւ այլ օրգանական նյութերի աբիոգեն սինթեզ տեղի ունեցավ, ուրեմն այսպես լաբորատոր պայմաններում։ Օպարին Հոլդեյնի տեսությունը, որը կենսաքիմիական տեսության մի մասն է կազմում, ունի 3 աստիճան. ջրային միջավայրում անորգանական նյութերից օրգանական միացությունների առաջացում կամ կոացերվանտների առաջացում, ինչպես տեսնում ենք նկարում կոացերվանտներ են, որոնք, որ երբ միանում են, իրենց են միացնում որոշակի փոքր մոլեկուլներ, ներփքվում են եւ սա շատ նման է կենթանի նյութի մարսողության, սննդախության, ուրեմն հատկությանը։ Ինչպես նաեւ, եթե թափահարեինք աս մասնիկները, կունենայինք փոքր կոացերվանտներ, որը նմանեցնում էին բազմացման հատկությանը կենթանի նյութի։ Մյուսը կոացերվացիաներ կամ նման կառուցվածք ունեցող օրգանական նյութերի խմբավորում, եւ երրորդը ուրեմն պրոբիոնտների առաջացում կամ ինքնավերարտադրվող մոլեկուլների առաջացում։ Նշենք նաեւ, որ պրոբիոնտները դրանք առաջին կենթանի, ուրեմն կենթանի նյութի առաջի ձևերն են եղել, որոնք հետո սկիզբ են տվել ուրեմն մյուս ուրեմն օրգանիզմներին։ Կենսաքիմիական վարկածը սխեմայով պատկերելուց կստանանք հետևյալ ուրեմն պատկերը։ Նախնական ուրեմն պրիմիտիվ պարզակույն մթնոլորտային նյութերից առաջացել են տարբեր ուրեմն տարբեր ազոտական թթվի մնացորդներ, ածխաջրեր եւ կարբոնաթթուներ, այնուհետեւ դրանք սկիզբ են տվել նուկլեոտիդների, ամինաթթուների եւ պոլիսախարիդների առաջացմանը։ Եվ վերջի վերջո առաջացել են առաջի պրոկարիոտները, որոնք, ինչպես գիտեք, հանդիսանում են ուրեմն նախահայրը էուկարիոտների։ Անցնենք առաջ 1980-ական արդեն թվականներ, երբ ընդունվեց ՌՆԹ աշխարհտեսությունը, ըստ որի ՌՆԹ-ն ունի կատալիտիկ ակտիվություն եւ առաջին ինքնավերարտադրվող մոլեկուլն է հանդիսանում։ Այն ՌՆԹ-ները, որոնք ունեին կատալիտիկ ակտիվություն, կոչվեցին ռիբոզիմներ։ Թվում էր արդեն բացատրվել է փակ շղթայի գաղտնիքը, ըստ որի սպիտակուցն է առաջացրել նուկլեինաթթու, թե նուկլեինաթթուն սպիտակուց, սակայն այս տեսությունը վերջին 30 տարում զարմանալիորեն աջակիցներ ուներ եւ գիտության կողմից բավականին մեծ ուրեմն տարածում էր գտել։ Հետո հիասթափեցնող էր այն փաստը, որ ՌՆԹ-ի եւ ռիբոսոմի սպիտակուցների հետազոտությունները ցույց տվեցին, որ սպիտակուցն ու ՌՆԹ-ները չեն զիջում իրենց հնությամբ, այսինքն սպիտակուցները գուցե եւ ավելի հին էին, քան ՌՆԹ-ները։ Սա մոտավորապես արդեն 2012 թվականներն էր, եւ այս նոր բացահայտումը մարտահրավեր նետեց ՌՆԹ-ի աշխարհի տեսությանը։ Ըստ էության, բջային մեխանաների կառույցի հիմնական մասերը միշտ նույնն են եղել կյանքի սկզբից մինչև օրս։ Դա զարգացող եւ փոխաստող սպիտակուցներ եւ ՌՆԹ-ի մոլեկուլներ են։ Հիմա խոսենք մի փոքր բանական նախագծի մասին, որը նույնպես երիտասարդ նախագիծ է, ուրեմն հեղինակը Մայքլ Բիհին, որը իր գիտության ոլորտում ճգնաժամը գրքում նկարագրեց բավականին տարբեր կարծիքներ։ Նա խոսում էր այն մասին, որ բարդ պրոցեսները, բարդ համակարգերը, որոնք կան մեր ուրեմն բջիջներում
եւ օրգանիզմում դրանք խոսում են միակ եզրահանգման կամ խելացի մտածված նախագծի մասին։ Նախագիծը դա պարզապես տարբեր մասերի մտադրված տեղադրումն է, նա ասում էր, եւ համակարգերը, որոնք ամբողջությամբ պատրաստված են բնական բաղադրամասերից, նույնպես կարող են իհայտ բերել նախագծի առկայությունը։ Ինչպես նաեւ ուզում եմ նշել, որ նա կարծում է, որ այն անհատը, որն իրեն պարտավորված չի զգում սահմանափակելու իր հետազոտությունները միայն ոչ բանական պատճառներով, գալիս է այն անխուսափելի եզրակացությանը, որ բազմաթիվ կենսաքիմիական համակարգեր կառուցված են եւ նախագծված։ Նույնիսկ ներկայացնում էր մի օրինակ, որ եթե հետախուզության ժամանակ հետախուզողներին ներկայացվում է սենյակում կոնկրետ տեղում կոնկրետ առարկաների ուրեմն բացահայտումը, կոնկրետ առարկաների ուրեմն հետազոտությունը, ապա նրանք նույնիսկ չէին նայում կողքի հանգամանքներին եւ միայն տեսնում էին այն, ինչ նրանց ուրեմն այսպես ներկայացված էր եւ հրամայված էր, որպեսի բացահայտեին։ Եվ նա, Մայքլ Բիհին, կարծում է, որ այս բոլոր ուրեմն հետազոտությունները եւ արդյունքները, որ գիտության մեջ կա, դրանք ուղղակի որոշ գիտնականների կամ որոշ մարդկանց խմբերի կողմից այսպես ուղղություն տրված հետազոտություններ են, որոնք միայն պետք է բացահայտեն այն, ինչ պետք է բացահայտեն։ Իսկ եթե նրանք իրենց մտահոգությունները ները ընդլայնեն եւ մի փոքր դուրս գան այդ սահմաններից, ապա կարող են տեսնել ավելին, քան պետք է տեսնեն։ Իհարկե, ըստ Բիհի խոսքերի, եթե բացահայտումների արդյունքում պարզվում է, որ այս համակարգերը նախագծված են, ապա անխուսափելի է չասել Աստված անունը եւ չներկացնել դա գերբնական ուժի ձեռքերի գործ։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել մի հետաքրքիր ուրեմն համեմատություն, երբ վերցնենք մենք ըստ Օպարինի եւ ըստ Օպարինի կենսաքիմիական տեսության բաղադրիչ փուլերը եւ հատվածները եւ համեմատենք Աստվածաշնչի հետ, ապա կտեսնենք, որ այս փուլերում տարբեր բաղապաշարում, տարբեր բաղապաշարներով, բայց նույն կյանքի ծագման մասին է խոսքը գնում։ Օրինակ, ըստ Օպարինի 4 միլիարդ տարի առաջ երկիրը բախվեց թեյամոլորակին եւ բեկորները դուրս նետվելով ձևավորեցին լուսինը, իսկ ըստ Աստվածաշնչի Աստված բաժանեց լույսը խավարից, լույսը կոչեց ցերեկ, խավարը գիշեր։ Հաջորդը լուսինը մակընթացություններ է առաջացրել, որը նպաստել է ծովերի աիրացիային եւ մաքրմանը։ Այս նախադասությունը կարելի է գտնել Աստվածաշնչյան, Աստված ասած, թող տարածություն լինի ջրերի միջև նախադասության մեջ։ Մյուսը, թթվածնային լուսասինթեզը 2.5 միլիարդ տարի առաջ մթնոլորտը հագեցրեց թթվածնով եւ կյանքը տեղափոխեց ջրից ցամաք, որը Աստվածաշնչում ներկայացված է հետևյալ բաղերով. Աստված ասաց, թող երկիրը աճեցնի խոտ, սերմ տվող բուսականություն, եւ այդպես եղավ։ Արեկակը ձգողության ուժի ազդեցությամբ սկսեց հավաքվել փոքր մարմինների, որոնք հետագայում դարձան մոլորակներ։ Սա ուրեմն բացատրված է Աստվածաշնչում հետևյալ տողերի մեջ, նրանց դրեց երկնքի տարածությունում, երկիրը լուսավորելու, ցերեկվա և գիշերվա ընթացքում իշխելու համար։ 65 միլիոն տարի առաջ բոլոր դինոզավրերը ոչնչացան, թողնելով իրենցից առաջացած էվոլյուցիոն միջուղ թռչուններին։ Իսկ ըստ Աստվածաշնչյան տողերի, Աստված ասաց, թող թռչուններ թռչեն երկրի վրայով, ստեղծեց ծովային հսկա կենդանիներ։ Թռչուններից հետո առաջացան կատնասունները ըստ գիտական վերլուծության, իսկ ըստ Աստվածաշնչի Աստված ստեղծեց երկրի գազաններին ըստ իրենց տեսակի, ընտանի կենդանիներին ըստ իրենց տեսակի։ Տարբեր պոպուլյացիաներից եւ տեսակներից ձևավորվեցին կենսացենոզները եւ համակեցությունները։ Աստվածաշնչում ներկայացվում է ամբողջ կանաչ բուսականությունը որպես կերակուր տվեցի երկրի բոլոր գազաններին, երկնքի բոլոր թռչուններին եւ բոլոր հոգիներին, եւ այդպես եղավ։ Ինչպես նաեւ վերջում ձևավորվեց կենսոլորտը ըստ կենսաքիմիական տեսության, իսկ ըստ Աստվածաշնչի 7-րդ օրվա մոտ Աստված ամբողջացրեց այն աշխատանքը, որը արել էր այս 7 օրերի ընթացքում։
Ինչպես տեսնում եք, շատերի պնդումով, որ գիտությունը խանգարում է կրոնին, իսկ կրոնը խանգարում գիտությանը, այս երևույթը այնքան էլ այդպես չէ, եւ ինչպես նկատում ենք, կրոնի մեջ, կրոնական ուղղվածության մեջ կան որոշակի նախադասություններ, որոնք վերծանելով կարող ենք ստանալ մեր կենսաքիմիական վարկածները։ Հետևությունները հարգելիներս թողում եմ ձեզ, իսկ դուք կարող եք ընդունել այս տեսություններից որևիցե մեկը ձեզ համար և նույնիսկ ստեղծել ձեր նոր տեսություն։